All Eyes on Us Show-ի հովանավորն է Սիսլեյ Աբրանկանիշը, Dalma Garden Mall, երկրորդ հարկ, Սիսլեյ խանութ սրահ։ Մաղթում եմ ամենը առաջ, առողջություն, երջանգություն ու երգարգյանք, դրանց լապան չի վեր, լավ մարդը։ Կամոյի մաղթում եմ շատ սեր, որտև սիրո պակասը բերում է արհավիրքների, իսկ սիրո շատը չի լինում։ Նախ ուրախ եմ գտնվելուն ման միջոցառմանը, Կամոյին ցանկանում եմ ման շքեր պարտիներ։ Կամոյին ուզում եմ շնորհավորեմ ծնունդյան կապակցությամբ, մենք արդեն երևի թե 8 տարի է ծանոթ ենք, միասին աշխատել ենք Ռուսկա ռադիոյում, այնտեղից ընկերություն ենք կարել, շատ շնորհավորում եմ, ամենալավ բաներ եմ մաղթում, միայն այսպես լավ միջոցառում եք կազմակերպել, լավ ծնունդներ։ Ես շատ ուրախ եմ, որ Հայաստանում կա միակ մարդը, ով անում այդպիսի հետաքրքիր լավ պարտիներ, և ես իրան ցանկանում եմ, որ նա ոչ միայն Հայաստանում պարտիներն է, այլ ամբողջ աշխարհում, որ մենք գնանք այնտեղ տարբեր երկրներ և դժանք երկենք և բոլորին մեծ հաջողություն երեխեք ջան, Կամոն միակ մարդ է, ով Հայաստանում կազմակերպում է միջոցառումներ ու ես մեծ սիրով մասնակցում եմ, որովհետև չեմ սիրում շատ մարդկանցով վայրել, մի փոքր լարվում եմ, բայց Կամոյի կազմակերպած միջոցառումները միշտ այնքան լավն են մարդիկ, միշտ դրական, ուրախ, այնպես որ շնորհավորում եմ իմ լավ ընկերոջը, իմ աշխատասեր ընկերոջը, և ուզում եմ, որ այս ամենը արդեն լինի ոչ միայն Երևանում, այլև մեծանա և լինի այլ երկրներում։ Ես ամենալավն ու բարին ցավը տանեմ, թող միշտ այսպես լավ առիթներ ստեղծես, մեր ազգին ուրախացնես, ապրես, այսպես միշտ առաջ ցավը տանեմ քո համար։ Շնորհավոր։ Շնորհավոր։ Վայ, ես ձեր
բայց շատ ուրիշ տեղից եկա միանգամից ընկած միանգամից դրան մոտից արդեն բարձր տրամադրություն չէի գիտեի որ նու կամոյի բոլոր միջոցառումներն են հրաշալի անցնում բայց որ քաղաքը առավոտից այսքան տրամադրված ու այսքան ոգևորված լինի միջոցառումը երևի ոչ մի տարի չի եղել Կամոյին արդեն առաջինը մենք ենք շնորհավորել ժամը 12-ին 3 չէ առաջի օրը ինչ որ պետք էր իրան առանձին ասել արդնացել եմ իսկ ուղղակի ուզում ասեմ գործերին էլ ավելի հաջողություններ ու ամեն տարի բացի իրացումից եւս մի քանի առիթով թող կազմակերպեն միջոցառումներ որ մենք անկ ուրախանանք ուզում ենք ի սրտե շնորհավորենք Կամոյին նրա տարեդարձի կապակցությամբ ուզում ենք ասենք որ ամենալավն ենք ցանկանում նրան նա շատ մեծ գործ է անում հայկական ակումբային կյանքի զարգացման ոլորտում ու թող մի շարունակի նույն երանդով աշխատել Տարավոր Կամոյի 16-ամյակը շատ երիտասարդ, շատ երանդուն ու կարծում եմ բլոգոսֆերայում հեղափոխություն արած ամենահեղինակավոր բլոգերը։ Շնորհավորում եմ Կամո ջան քեզ, մենք բոլորս քեզ շատ սիրում ենք։ Երբեք մի լեք իր մեր երկերը, որովհետև եթե դու չլինես, այսպիսի օրեր մենք չենք ունենա եւ ինձ թվում է բոլորս էլ այդ կարծիքին են։ Շնորհավորում եմ քեզ։ Շնորհավորում եմ Կամոյին, ուրախ եմ, որ այստեղ եմ եւ ունեմ այդ հնարավորությունը, ցանկանում եմ ամենալավը, ինչ ինքն է իր համար կամենում։ Կարևորը Կամոն օգնեց, ուզածից հասա, լավ է սա ամեն ինչ։ Մերսի Կամոյին։ Կամ ջան շնորհավոր։ Come on, son, have on. I can see the light in your eyes, the shine in your eyes. I can feel you, it's the beat of your heart, it's bringing it out. I can see this magic inside. Երեկոյի հյուրերը շահեցին արժեքավոր մրցանակներ իմ գործընկերներից։ Այդ թվում ամենամեծ դաջվածք ունեցող հյուրը ստացավ հատուկ մրցանակ Կոնգրես հյուրանոցի Կարիբյան փուլ այցելության համար, Սիսլեի ապրանքանիշը խաղարկեց նվերքա սրահից գնումներ կատարելու համար, իսկ երեկոյի գլխավոր մրցանակը Վիեննայի ուղեթոմսը ավստրիական ավիաուղիներից շահեց Աննան, ով մեզ հետ միասին կմեկնի Վիեննա։ All Eyes on Us show-ի հովանավորն է Սիսլեյ ապրանքանիշը, Դալմա Garden Mall, երկրորդ հարկ, Սիսլեյ խանութ սրահ։